Կենտրոնական ընտրական հանձնաժողովն անվավեր է ճանաչել Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների կազմակերպման և անցկացման նպատակով թիվ 10 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի սպասարկման տարածքում կազմավորված թիվ 10/51 ընտրական տեղամասում քվեարկության արդյունքները և թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի սպասարկման տարածքում կազմավորված թիվ 35/65 ընտրական տեղամասում քվեարկության արդյունքները։ Որքան հասկացա, քիչ առաջ ԲՀԿ-ից գողացան 5 մանդատը։ Դա կատարվեց 10/51 տեղամասի արդյունքներն անվավեր ճանաչելով, իսկ այնտեղ ԲՀԿ-ն կարծեմ մոտ 130 քվե էր ստացել, միջինից էապես ավելին։ Անդրադառնալով գործընթացներին ասել է իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը և ավելացրել, որ սա միայն ԲՀԿ-ի հարցը չէ։ Դրանով ԿՊ-ն վերականգնում է 3/5 մեծամասնությունը և կարողանում է միանձնյա նշանակել սահմանադրական պաշտոններում, ընդունել սահմանադրական օրենքներ։ Սա ուղղակի խայտառակություն է, նշել է Ռուբեն Մելիքյանը։ Քննչական կոմիտեն խուզարկություն է իրականացրել «Հայաստան» խմբակցության նախկին անդամ, «Բարգավաճ Հայաստան» կուսակցությունից պատգամավորության թեկնածու Արեգնազ Մանուկյանի բնակարանում։ Քրեական վարույթի շրջանակներում քննչական գործողություններ են։ Վարույթը կապված է լրտեսությամբ պետական դավաճանության հայտնի վարույթին, հայտնել են քննչական կոմիտեից։ «Ուժեղ Հայաստան» կուսակցությունների դաշինքը դիմում է ներկայացրել Կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջով։ Դաշինքից պատգամավորի թեկնածու Արամ Վարդևանյանը լրագրողներին հայտնել է, որ դիմումով ներկայացրել են ընտրություններից առաջ և ընտրության օրն արձանագրված ընտրախախտումների մասին։ Դիմումը քննվելու է առաջիկա կիրակի օրը՝ ընտրությունների վերջնարդյունքների ամփոփման օրը։ Իսպանիայի պատգամավորների կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, որում ներկայացված են խորհրդարանական բոլոր խմբակցությունները, հայտարարություն են ընդունել աջակցություն հայտնելով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Հայտարարությամբ հանձնաժողովը իր աջակցությունն է հայտնել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության համաձայնագրի վերջնական ստորագրմանն ուղղված ջանքերին, ինչը թույլ կտա տևական և կայուն կերպով վերջ դնել երկու պետությունների միջև հակամարտությանը։ Հանձնաժողովը դրական է գնահատել այն, որ համաձայնագիրը հիմնված է միջազգային իրավունքի սկզբունքների, մասնավորապես պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, սահմանների անխախտելիության և քաղաքական անկախության սկզբունքների, ինչպես նաև ուժի կիրառումից կամ դրա սպառնալիքից և ցանկացած տարածքային պահանջից հրաժարվելու վրա։ Միացյալ Նահանգները համաձայնել է դադարեցնել պատերազմը Իրանի հետ, սակայն համաձայնագիրը դեռ պետք է ստորագրվի, հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Նրա խոսքով՝ ԱՄՆ-ի և Իրանի միջև համաձայնագիրը կարող է ստորագրվել առաջիկա մի քանի օրերի ընթացքում։ Թրամփը նշել է, որ կողմերը մոտ են վերջնական պայմանավորվածության հասնելուն։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովի ղեկավար Էբրահիմ Ազիզին հայտարարել է՝ Թեհրանը պատրաստ է ավելի վճռական արձագանքել ԱՄՆ-ի գործողություններին։ Նա մեկնաբանել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վերջին հայտարարությունները, որոնք վերաբերում էին Իրանի Խարկ կղզուն և հնարավոր նոր հարվածներին։ Ազիզիի խոսքով՝ ԱՄՆ-ի կողմից ցանկացած չմտածված քայլ կհանդիպի ավելի ցավոտ և վճռական արձագանքի։ Նա ընդգծել է, որ նման պատասխանները Վաշինգտոնին կստիպեն ավելի զգուշավոր լինել իր որոշումներում։ Միաժամանակ Թրամփը հայտարարել է՝ ԱՄՆ-Իրան բանակցությունները շարունակվում են, չնայած պահպանվող լարվածությանը։ Կոտրել են Գյումրու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու Գեղցոնց ժամի պատուհանների ապակիները։ Վանդալիզմի մասին ահազանգել է Միքայել Սրբազանի հոգեզավակ Աբրահամ Աթոյանը։ Ըստ տեղեկությունների՝ ապակիները կոտրված են հայտնաբերվել Ազգային ժողովի ընտրությունների օրը, սակայն դեպքը տեղի է ունեցել նախորդ օրը՝ հունիսի 6-ին։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի կողմից անհատ ձեռնարկատեր Ռուբիկ Գրիգորյանին պատկանող հացամթերքի արտադրամասում իրականացված ստուգման ընթացքում պարզվել է, որ խախտվել են Մաքսային միության տեխնիկական կանոնակարգի պահանջները։ Մասնավորապես, հատակների և պատերի մակերևույթները պատրաստված չեն եղել անջրանցիկ, լվացվող, ախտահանվող նյութերից։ Առաստաղների արտադրական շինությունների վերևում գտնվող կառուցվածքները ապահով չեն եղել, ինչը չի կանխարգելել կեղտի կուտակումը, բորբոսի առաջացումը, առաստաղից մասնիկների թափվելու հնարավորությունը։ Տեսչական մարմնի ղեկավարի որոշմամբ հացամթերքի արտադրամասի արտադրական գործունեությունը կասեցվել է։ Սահմանվել է վերջնաժամկետ արձանագրված խախտումները վերացնելու համար։ Հունիսի 11-ին ժամը 09:44-ին Սյունիքի մարզային օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Քաջարյան քաղաքի Գետափնյա փողոցում պատնեշ է փլուզվել, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր է մեկնել հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ փլուզվել է Ողջի գետի հարակից բետոնե պատնեշը, ավտոճանապարհը դարձել է միակողմանի երթևեկելի։ Փրկարարները սահմանազատել են տարածքը, հետագա աշխատանքները շարունակելու համար անհրաժեշտ է եղել հատուկ տեխնիկա։ Հունիսի 10-ի լույս 11-ի գիշերվա առաջին կեսին հանրապետության տարածքում ձևավորված ուժեղ կոնվեկտիվ գործընթացների, վերընթաց օդային հոսանքների և ներզանգվածային զարգացումների ազդեցությամբ հյուսիսային շրջանների, մասնավորապես Շիրակի, Լոռու և Տավուշի մարզերի առանձին հատվածներում դիտվել են հորդառատ անձրևներ՝ ուղեկցված ամպրոպային երևույթներով։ Հունիսի 10-ից 11-ին Գյումրու օդերևութաբանության կայանում մեկ ժամվա ընթացքում գրանցվել է 17 միլիմետր տեղում և 10 միլիմետր տրամագծով կարկուտ, ինչը վկայում է ամպրոպային գործընթացների ինտենսիվ զարգացման մասին։ Քաղաքի առանձին հատվածներում տեղումները եղել են առավել ինտենսիվ, արբանյակային տվյալների համաձայն տեղումների քանակը կազմել է ժամում մոտ 40 միլիմետր։ Հայաստանը Թուրքիայի տարածքով մարդասիրական օգնություն կուղարկի Լիբանան։ Համապատասխան որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստին։ Որոշման համաձայն հայ-թուրքական սահմանին գտնվող Մարգարա անցակետը կբացվի հունիսի 12-ից 22-ը մարդասիրական բեռների տեղափոխման համար։ Այս անցակետը չի գործում և գործող իրավական կարգավորումներով հնարավոր չէ նշված սահմանային կետով անձանց, բեռների և տրանսպորտային միջոցների անցումը։ Ինչպես նշվում է փաստաթղթում, որոշումն ընդունվել է Լիբանանի բնակիչներին, այդ թվում իսրայելական հարձակումների հետևանքով տուժած հայ համայնքի ներկայացուցիչներին մարդասիրական օգնություն ցուցաբերելու համար։ Ադրբեջանից Հայաստան կուղարկվի 17 վագոն դիզելային վառելիք։ Այս մասին հայտնել են ադրբեջանական լրատվամիջոցները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի առիթով։ Ուղերձում ասված է. «Իմ ժողովրդի և անձամբ իմ անունից սրտանց շնորհավորում եմ ձեզ 2026 թվականի հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետությունում անցկացված խորհրդարանական ընտրություններում ձեր ղեկավարած Քաղաքացիական պայմանագիր կուսակցության արձանագրած հաջողության առթիվ և հաջողություն մաղթում երրորդ անգամ կառավարություն ձևավորելու գործում։ Ես լիովին հավատացած եմ, որ տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հաստատման և այդ ուղղությամբ անհրաժեշտ համագործակցության ապահովման վերաբերյալ ձեր ռազմավարական տեսլականը հաջողությամբ ավարտին կհասցվի», նշել է Էրդողանը։ Ռուսաստանը մեծացնում է ձկան ներմուծումը Հայաստանից ապրանքների վրա սահմանափակումներից հետո։ Ռուսաստանը մեծացրել է ձկան ներմուծումը այլ երկրներից Հայաստանից մատակարարումները փոխարինելու համար։ Այս մասին ասել է Ռոսսելխոзнադզորի ղեկավար Սերգեյ Դանկվերտը։ Մոսկվան նախկինում սահմանափակումներ է սահմանել Հայաստանից կենդանի ձկան ներմուծման վրա բոլոր ընկերությունների համար, բացառությամբ երկու հայկական ընկերությունների։ Մենք հասկանում էինք, որ ստիպված կլինենք սահմանափակումներ սահմանել։ Դրան հակակշռելու համար մենք բացեցինք այլ երկրներից մատակարարումները։ Օրինակ, իշխանի արտահանման համար մենք մեր ուշադրությունը կենտրոնացրինք Իրանի և Թուրքիայի վրա, ՏԱՍՍ-ին ասել է Դանկվերտը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի առիթով։ Դոնալդ Թրամփը մասնավորապես նշել է. «Շնորհավորում եմ Նիկոլ Փաշինյանին Հայաստանի համապետական ընտրություններում վճռական հաղթանակի առիթով։ Ես շատ հպարտ էի նրան վերընտրվելու գործում աջակցելու համար և կասկած չունեմ, որ նրա հետ, որպես գեղեցիկ Հայաստանի առաջնորդի, այն կհասնի մեծության և հաջողության նոր մակարդակների, որը կգերազանցի բոլորի ամենահավակնոտ սպասումները», նշել է Թրամփը։ Գիշերն ուժեղ կարկուտ ու հորդառատ անձրև է տեղացել Գյումրիում, ինչի պատճառով գրեթե անանցանելի են դարձել փողոցները։ Համացանցում հրապարակված կադրերից երևում է, որոշ փողոցներ վերածվել են փոքր գետակների։ Աննախադեպ տեղումները լուրջ խնդիրներ են առաջացրել քաղաքի մի շարք հատվածներում։ Տեղումների ինտենսիվությունը հանգեցրել է փողոցների ողողմանը և դժվարացրել երթևեկությունը։ Գյումրու քաղաքապետարանի բնակկոմունալ բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Անդրանիկ Չադրյանը հայտնել է, որ տեղումների ծավալն աննախադեպ էր։ Կարկուտի և սառցաշերտի բարձրությունը որոշ հատվածներում հասնում էր մինչև 1,5 մետրի։ Չնայած ստորգետնյա ջրատարները գործել են, սակայն ջրի քանակությունն այնքան շատ է եղել, որ պարզապես հնարավոր չի եղել ժամանակին ապահովել ամբողջական ջրահեռացումը, նշել է Չադրյանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը հանդիպում է անցկացրել Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի դեսպանների հետ։ ՌԴԱԳՆ-ն նշել է, ռուսական կողմը ներկայացրել էր գնահատականներ այդ երկրների ղեկավարությունների քաղաքականության վերաբերյալ։ Այն բնութագրվել է որպես ապակառուցողական ուկրաինական ճգնաժամի համատեքստում։ Քննարկվել է նաև Ռուսաստանի մոտեցումները քաղաքական և դիվանագիտական կարգավորման ուղիների վերաբերյալ։ Շեշտվել է հակամարտության, ինչպես նշվում է, առաջնային պատճառների վերացման անհրաժեշտությունը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Ջոն Հիլին հրաժարական է տվել պաշտպանական նախագծերում խոստացված ներդրումների բացակայության պատճառով։ Նա հայտարարել է, ֆինանսների նախարարությունը չի ապահովել անհրաժեշտ ռեսուրսները աճող սպառնալիքների պայմաններում։ Հիլին իր որոշումը բնութագրել է որպես խորը ափսոսանքով և դժկամությամբ կայացած քայլ։ Նամակում նա ուղղակիորեն քննադատել է կառավարության ֆինանսական քաղաքականությունը։ Թուրքիա արտգործնախարար Հաքան Ֆիդանը կոչ է ալ Իրանին և ԱՄՆ-ին վերադառնալ բանակցությունների սեղան։ Նա ընդգծել է, կողմերը պետք է վերջնականապես մշակեն համաձայնության տեքստը։ Ֆիդանի խոսքով ռազմական սրացումը ոչ մեկին օգուտ չի բերում։ Նա նշել է, Թուրքիան իր ջանքերը կենտրոնացնում է իրավիճակի կայունացման վրա։ Նախարարը նաև ընդգծել է բանակցությունների ավարտի անհրաժեշտությունը։ Գերմանիայի ռազմածովային ուժերի նախկին հրամանատար Կայ Ախիմ Շեմբախը հայտարարել է, Ռուսաստանի անվտանգության պատկերացումների անտեսումը նպաստել է հակամարտության խորացմանը։ Նրա խոսքով անհրաժեշտ էր հաշվի առնել Մոսկվայի դիրքորոշումը, ոչ թե անպայման ընդունել այն։ Նա նշել է, հնարավոր էր ավելի լայն դիվանագիտական գործընթաց իրականացնել։ Շեմբախը քննադատել է ՆԱՏՕ-Ռուսաստան ձևաչափի անբավարար օգտագործումը։ Նրա կարծիքով դա կարող էր կանխել ճգնաժամի սրացումը։ ՆԱՏՕ-ում ԱՄՆ դեսպան Մեթյու Ուիթաքերը հայտարարել է, Վաշինգտոնը չի պատրաստվում դուրս գալ Հյուսիսատլանտյան դաշինքից։ Նա ընդգծել է, ԱՄՆ-ը շարունակում է դիտարկել դաշինքը որպես կոլեկտիվ անվտանգության առանցքային գործիք։ Դեսպանը նշել է, Եվրոպան պետք է ավելի մեծ պատասխանատվություն ստանձնի։ Նրա խոսքով ռեսուրսները սահմանափակ են և բեռը պետք է ավելի արդար բաշխվի։ ԱՄՆ-ն ըստ նրա մնում է ՆԱՏՕ-ի լիարժեք անդամ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ամերիկյան զորքերը կշարունակեն հարվածել Իրանին հունիսի 12-ի գիշերը։ Նա ընդգծել է, գործողությունները շարունակական բնույթ են ունենալու։ Թրամփը նշել է, ԱՄՆ-ն այսօր երեկոյան շատ ուժեղ կհարվածի Իրանին։ Մարիա Զախարովան հայտարարել է, վերջին ամիսներին գրանցվել են ուկրաինական անօդաչուների ներխուժումներ եվրոպական օդային տարածք։ Նա սա անվանել է քաղաքական ինքնախեղում։ Նրա խոսքով Կիևը պարբերաբար հարվածում է Եվրամիության անվտանգությանը։ Զախարովան նշել է, սա արդեն առաջացրել է ճգնաժամեր մի շարք երկրներում։ Նա նաև հիշեցրել է Հյուսիսատլանտյան դաշինքի անօդաչուի հետ կապված միջադեպի մասին։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը նշել է, Ուկրաինան կարող է ստանալ ասոցիացված անդամակցության կարգավիճակ։ Այս ձևաչափը կարող է ներառել մասնակցություն Եվրոպական միության կառույցներին, սակայն առանց քվեարկության իրավունքի։ Նա ընդգծել է նաև Գերմանիայի անվտանգության շահերի կարևորությունը։ Եվրոպական միությունը շարունակում է քննարկել Ուկրաինայի ինտեգրման տարբեր մոդելներ։ Վաղը կդիմենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով պահանջով, որ հանձնաժողովը չեղյալ հայտարարի ընտրության արդյունքները։ Այս մասին հայտարարել է Ուժեղ Հայաստան կուսակցության ցուցակի առաջին համար Նարեկ Կարապետյանը և մանրամասնել։ Մենք դիմելու ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, որպեսզի հանձնաժողովը չեղյալ հայտարարի ընտրության արդյունքները և ՔՊ-ի ձայները վերանայի։ Եթե արագ պատասխան չստացանք, դիմելու ենք Սահմանադրական դատարան։ Մենք պետք է կտրենք ՔՊ-ի թևերը Հայաստանում։ Այսօրվա իրավիճակով արդեն իսկ ՔՊ-ն ամենաթույլ, մեծամասնությունը կորցրած, 50%-ից ավելի քիչ ձայն ունեցող ուժ է, անգամ այսքան խախտումներից հետո։ 3/5 չունեցող ուժ է և չի կարող Ալիևի ցուցումով սահմանադրություն փոխել։ Մեկնարկել է մինչև 2 տարեկան երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի խնամքի նպաստի, ինչպես նաև երեխայի ծննդյան միանվագ նպաստների 2026 թվականի հունիսի վճարման գործընթացը։ Այս մասին հայտնել են Միասնական սոցիալական ծառայությունից։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը խորը վրդովմունք է հայտնել Գյումրիի Մայր Հայաստան հուշահամալիրի պղծման կապակցությամբ, որը նվիրված է հայրենական մեծ պատերազմի հերոսներին և այս քայլը որակել է որպես միտումնավոր հարձակում ընդհանուր պատմական հիշողության վրա։ Դեսպանատան հաղորդագրության մեջ մասնավորապես նշվում է, այս սրբապիղծ արարքը չի կարող դիտարկվել որպես սովորական խուլիգանություն, խոսքը մեր ընդհանուր պատմական հիշողության դեմ ուղղված միտումնավոր հարձակման և մեծ հաղթանակի նկատմամբ անարգանքի դրսևորման փորձի մասին է։ Տեսնում ենք, որ տեղի ունեցածը սուր մերժման է արժանացել Գյումրիի քաղաքային իշխանությունների և հասարակության կողմից։ Ակնկալում ենք, որ Հայաստանի պաշտոնական իշխանությունները հստակ գնահատական կտան տեղի ունեցածին, ինչպես նաև կձեռնարկեն սպառիչ միջոցներ մեղավորներին պատասխանատվության ենթարկելու և ապագայում նման սադրանքների կանխարգելման ուղղությամբ։ Ընտրությունների հետ հաշտ չեմ, բայց սա մեկ քայլ առաջ էր այս չարիքի իշխանության դեմ պայքարում։ Այս մասին դատական նիստից առաջ լրագրողների հետ զրույցում ասել է Բագրատ Սրբազանը։ Ընտրությունների արդյունքները բացարձակ ընդունելի չեն ինձ համար։ Այն, ինչ տեղի է ունեցել, տեղի է ունեցել մեր աչքի առջև՝ բռնաճնշումներ, ձերբակալություններ, հազար ու մի տեսակի մեղադրանքներ, արտաքին ուժերի աննախադեպ ներկայություններ, իրենց լեզվով ասած՝ պատմական զեղծարարություններ։ Սա հասկանալի պատճառներով է, որովհետև մարդիկ իշխանություն կորցնելու և դրանով պայմանավորված շատ բան կորցնելու առջև են կանգնած, բայց այդ բոլորով հանդերձ ես համարում եմ, որ սա ևս մեկ քայլ առաջ էր այս չարիքի իշխանությանը հեռացնելու համար, նշել է Բագրատ Սրբազանը։ Հունիսի 8-ին վիճաբանություն եւ ծեծկռտուք է տեղի ունեցել Կոտայքի մարզում ժամը 01:00-ի սահմաններում։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունում տեղեկություններ են ստացվել, որ գյուղերից մեկից գլյուտեալ շրջանի մակերեսի եւ դրսային մակերեսի կտրասակաց վերկախտորոշմամբ Երևան բժշկական կենտրոն է տեղափոխվել մի երեխա։ Ոստիկանության ծառայողները պարզել են, որ ժամը 21:00-ի սահմաններում Կոտայքի մարզի գյուղերից մեկում խաղադաշտում անձնական հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ 16-ամյա ՄՄ-ն եւ 14-ամյա ՆՄ-ն ծեծի են ենթարկել 14-ամյա ՍԴ-ին, պատճառելով մարմնի տարբեր մասերում մարմնական վնասվածքներ, որի ընթացքում վերջինս գետնից վերցրել է սուր կտրող ծակող գործիք եւ հարվածել ՆՄ-ի ոտքին, պատճառելով մարմնական վնասվածք։ Ոստիկանության Չարենցավանի բաժնի ծառայողների կողմից ՍԴ-ն հայտնաբերվել եւ տեղափոխվել է ոստիկանության Չարենցավանի բաժին, այնուհետեւ կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է քննչական կոմիտե։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության տվյալներով ամերիկյան ուժերը հարձակվել են Իրանի մի շարք թիրախների վրա, որոնք կապված են օդային պաշտպանության կապի եւ ռազմական հսկողության համակարգերի հետ։ Գործողությանը մասնակցել են ԱՄՆ ծովային հետևակի, ռազմաօդային ուժերի եւ նավատորմի ուժերը։ Հարվածները թիրախավորել են երկրի ներսում գտնվող իրանական ռազմական հսկողության միջոցները, կապի համակարգերը եւ օդային պաշտպանության օբյեկտները։ Վաշինգտոնը պնդում է՝ հարձակման ենթարկված օբյեկտները սպառնալիք են ներկայացել ամերիկյան ուժերի, ինչպես նաեւ տարածաշրջանային ջրերում միջազգային նավագնացության համար։ Հունիսի 18-ից 19-ին կայանալիք գագաթնաժողովում ԵՄ առաջնորդները կքննարկեն Ռուսաստանի վրա ճնշման ավելացման եւ Ուկրաինային աջակցության հարցերը, ինչպես նաեւ ԵՄ տնտեսության եւ մրցակցության հետ կապված թեմաները։ Այս մասին հայտարարել է Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան ԵՄ ղեկավարներին ուղղված բաց նամակում։ Նրա խոսքով՝ Ուկրաինան կմնա օրակարգի գլխավոր թեման, իսկ հանդիպումը կսկսվի Զելենսկու տեսաուղերձով։ Կոշտան ընդգծել է՝ առաջնորդները կշարունակեն քննարկել Ռուսաստանի նկատմամբ ճնշումների մեծացման եւ Ուկրաինայի ռազմական աջակցության համակցված մոտեցումը։ Եվրամիության անդամ պետությունները քննարկում են ԵՄ արտաքին քաղաքականության ղեկավար Կայա Կալասի եւ նրա ղեկավարած կառույցի որոշ լիազորությունների փոխանցումը անդամ պետություններին։ Աղբյուրների փոխանցմամբ՝ Փարիզը առաջարկում է սահմանափակել Եվրոպական դիվանագիտական ծառայության ղեկավարի անկախությունը եւ թուլացնել վերահսկողությունը արտասահմանյան պատվիրակությունների նկատմամբ։ Քննարկումների մասնակիցները պնդում են՝ ներկայիս համակարգը չի գործում այնպես, ինչպես պահանջում են ժամանակակից մարտահրավերները։ Օմանի ափերի մոտ հարձակման են ենթարկվել հնդիկ նավաստիներ տեղափոխող MT Jalveer առևտրային նավը։ Զոհերի կամ վնասների մասին այս պահին պաշտոնական տեղեկություններ չկան, իսկ իշխանությունները շարունակում են հետևել իրավիճակին։ Օմանում Հնդկաստանի դեսպանատունը հայտնել է՝ տեղյակ է միջադեպի մասին եւ համագործակցում է տեղական իշխանությունների հետ լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով։ Չեխիայի իշխանությունները հայտարարել են՝ կկանխեն Իսրայելի ազգային անվտանգության նախարար Իտամար Բեն-Գվիրի դեմ հնարավոր եվրոպական պատժամիջոցների ընդունումը։ Արտաքին գործերի նախարար Պետր Մացինկայի խոսքով՝ նման քայլերը միայն կուժեղացնեն Բեն-Գվիրի դիրքերը իսրայելական հասարակության մեջ։ Նա ԵՄ գործիչներին կոչ է ալ նույնիսկ չփորձել առաջ մղել պատժամիջոցների նախաձեռնությունը։ Չեխական կողմը կարծում է՝ սահմանափակումները կարող են ընկալվել որպես միջամտություն Իսրայելի ներքաղաքական գործընթացներին եւ ընտրություններին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է՝ հեռախոսազրույցներ է ունեցել Իրանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Թրամփը հայտնել է՝ Իրանի ղեկավարության ներկայացուցիչները զանգահարել են իրեն։ Նրա խոսքով՝ զրույց է տեղի ունեցել իրանցի ամենաբարձրաստիճան պաշտոնյաներից մեկի հետ։ Սպիտակ տունը դեռ չի հրապարակել այդ շփումների մանրամասները։ Լիտվայի Սեմը հաստատել է միջազգային կոալիցիային միանալու որոշումը Հորմուզի նեղուցում նավարկության անվտանգությունը ապահովելու նպատակով։ Քվեարկության արդյունքում նախաձեռնությանը կողմ է արտահայտվել 77 պատգամավոր, դեմ 11-ը, իսկ 6-ը ձեռնպահ են մնացել։ Նախատեսվում է առաքելությանը ներգրավել մինչև 40 զինվորական և պաշտպանության նախարարության քաղաքացիական մասնագետ։ Բանակի հրամանատար Ռայմունդաս Վայքշնարասի խոսքով՝ առաքելության կազմում կլինեն շտաբային սպաներ և ականազերծման մասնագետներ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը կոչ է արել լիակատար հրադադար հաստատել ԱՄՆ-ի և Իրանի միջև և վերականգնել նավարկությունը Հորմուզի նեղուցում։ Նա նշել է՝ նավարկության ազատության սահմանափակումները լուրջ խնդիրներ և անկայունություն է ստեղծում ամբողջ աշխարհում։ Գուտերեշի խոսքով՝ միջազգային հանրությունը կարիք ունի հրադադարի և միջազգային իրավունքին համապատասխան նավարկության իրավունքի վերականգնման։ Նա նաև զգուշացրել է՝ նույնիսկ լավագույն սցենարի դեպքում նեղուցի փակման հետևանքները կարող են զգացվել ամիսներ շարունակ։ Եվրախորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան հայտարարել է՝ ԵՄ առաջնորդները կարող են պաշտոնապես բացել Ուկրաինայի և Մոլդովայի անդամակցության բանակցությունների առաջին գլուխները։ Նրա խոսքով՝ այդ քայլը կարևոր հանգրվան կդառնա երկու երկրների եվրոպական ինտեգրման ճանապարհին։ Կոշտան ընդգծել է՝ գործընթացը կօգնի հաղթահարել երկարատև փակուղին և նոր խթան կհաղորդի ԵՄ ընդլայնման քաղաքականությանը։ Միաժամանակ շրջանառվում են տեղեկություններ նոր անդամների համար երկրորդ կարգի անդամակցության հնարավոր մոդելի քննարկման վերաբերյալ։ ԱՄՆ փոխնախագահ Վենսը հայտարարել է՝ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն սխալ է հասկացել որոշ հարցերում Միացյալ Նահանգների դիրքորոշումը Իրանի նկատմամբ։ Նա նշել է՝ Նեթանյահուն երբեմն սխալ որոշումներ է կայացնում, սակայն շարունակում է մնալ կարևոր գործընկեր Վաշինգտոնի համար։ Վենսը շեշտել է՝ այդ դեպքերում, երբ շահերը տարբերվում են, ԱՄՆ-ն գործելու է բացառապես սեփական ազգային շահերից ելնելով։ Նա հրաժարվել է հստակեցնել, թե հատկապես ինչ հարցում է Իսրայելի վարչապետը սխալ ընկալել ամերիկյան դիրքորոշումը։ Նրա խոսքով՝ Նեթանյահուն ագրեսիվ կերպով պաշտպանում է իր երկրի շահերը, սակայն դա չի նշանակում, որ Վաշինգտոնը միշտ կհամաձայնի նրա մոտեցումների հետ։ Զանգվածային լրատվամիջոցները հայտնել էին, որ Բաղրամյան զորամարզադաշտում երեք սպա է մահացել։ Դեպքը տեղի է ունեցել տանկային վարժանքների ընթացքում։ Այսօր արդեն քննչական կոմիտեն հայտարարել է, որ հունիսի 10-ին Պաշտպանության նախարարության սպա Ն.Ա.-ի մահվան դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Մարտական գործողությունների ընթացքում ստացած ծանր վնասվածքների և վիրավորումների հետևանքով զինծառայության համար ոչ պիտանի ճանաչված զինծառայողներին հնարավորություն է տրվում կրկին դիմել պայմանագրային ծառայության անցնելու համար։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և մանրամասնել։ Բայց որպեսզի ավելի հստակ լինի, ես բառացի ցիտեմ կառավարության որոշումից, այս փոփոխությունների և լրացումների արդյունքում հնարավորություն է ընձեռվել մարտական գործողությունների մասնակցության ընթացքում ծանր վնասվածքներ և վիրավորումներ ստացած և զինծառայության համար ոչ պիտանի ճանաչված զինծառայողներին կրկին դիմել պայմանագրային զինծառայության ներգրավելու համար ապաքինման և ֆունկցիոնալության որոշակի վերականգնման պարագայում։ Իհարկե, այստեղ կունենանք որոշակի հիվանդությունների մասով բացառություններ, որոնք անհամատեղելի են իրականում ծառայության հետ, բայց հիմնական մասը մեր եղբայրների կարող է և հնարավորություն ունի ներգրավել ծառայության մեջ Պաշտպանության նախարարությունում։ Իրավակարգավորումը նաև նրա մասին է, որ վերջնական որոշումը ընդունում է գերատեսչության ղեկավարը և կարող եք օբյեկտիվության մեջ նույնպես վստահ լինել։ Կառավարության նիստից հետո Նիկոլ Փաշինյանը պատասխանել է լրագրողների մի շարք հարցերի, մասնավորապես խոսելով ընդդիմության մանդատների մասին՝ Փաշինյանն ասել է. Սկզբունքորեն իրենք մանդատ չունեն էլ որ վերցնեն, եթե որոշեն չվերցնեն, գոնե այնքանով ազնիվ կլինեն, որ կունենանք մաքուր լեգիտիմ խորհրդարան, թե չէ գալու են իրենց ընտրակաշառքի գարշահոտը տարածեն խորհրդարանի դահլիճով մեկ, նշել է Փաշինյանը։ Ապա անդրադառնալով Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից հեռացված պատգամավոր Հովիկ Աղազարյանի տարածած տեղեկություններին, թե Խաչատուր Սուքիասյանը գործարք է առաջարկել Գագիկ Ծառուկյանին իշխանությունների հետ միանալու, ապա Փաշինյանը կոշտ պատասխան է տվել։ Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Ասենք Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որբի նման ընկել է աշխարհի աշար տարբեր տեղերում գործարք է բան արել, փնտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Ասենք ո՞վ ա ում գործարք առաջարկել։ Իսկ Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Ծառուկյանը կխնդրի, որ ես գործարք, ստոյկա կտա Գագիկ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, որ ես գործարք առաջարկեմ իրան։ Այդ ինչի մասին է խոսքը։ Արմատ Մեդիայի լրագրողը հարց է բարձրացրել, ինչպես է ստացվում, որ ժողովրդավարության բաստիոնում ընտրություններից առաջ լրատվամիջոց են փակում, գործազուրկ դարձնում մարդկանց։ Հարցին Փաշինյանն անլուրջ պատասխան է տվել։ Եթե արվել է գործողություն, ուրեմն դրա իրավական հիմքը եղել է, որովհետև նաև այդ թվում մենք այսօր հիբրիդային սպառնալիքների հետ ենք առնչվում և ֆեյքերի ֆաբրիկաներ կան Հայաստանի Հանրապետությունում և իրավապահները պարտավոր են այդ թվում ֆեյքերի ֆաբրիկաները հայտնաբերելու ուղղությամբ ջանքեր գործադրել։ Քվեարկության օրն էլ ինձ հարցրեցին, անկեղծ ասեմ, չեմ հասցրել նույնիսկ տեղեկանալ, թե ինչի մասին է խոսքը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է՝ Վաշինգտոնը պատրաստվում է նոր հզոր հարված հասցնել Իրանին։ Ամերիկյան ուժերը կվերսկսեն ռմբակոծությունները և շատ կոշտ գործողություններ կիրականացնեն։ Թրամփը նշել է՝ ԱՄՆ-ը նման քայլի իրավունք ունի։ Վերջինս ընդգծել է՝ Վաշինգտոնի պատասխանը լինելու է վճռական և ուժեղ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն տեսաուղերձով դիմել է Լիբանանի քաղաքացիներին։ Նա հայտարարել է՝ Իսրայելը խաղաղություն է ցանկանում լիբանանցիների համար։ Նեթանյահուն կոչ է արել վերցնել ապագան սեփական ձեռքը, միանալ Իսրայելին։ Նրա խոսքով՝ Հեզբոլլահի լուծարումից հետո հնարավորությունները կդառնան անսահման։ Իսրայելի վարչապետը շեշտել է՝ տարածաշրջանում հնարավոր են նոր զարգացման հեռանկարներ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Վաշինգտոնը շատ մոտ է եղել Իրանի հետ համաձայնագիր կնքելուն։ Նրա խոսքով՝ իրանական կողմը շարունակել է խաբել ամերիկացիներին։ Թրամփը նշել է՝ նախկինում Իրանը գործ է ունեցել թույլ նախագահների հետ։ Նա կրկին հայտարարել է՝ Իրանը չի կարող և չի ունենալու միջուկային զենք։ ԱՄՆ նախագահի խոսքով՝ իրանական կողմն արդեն համաձայնել է այս սկզբունքին։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը ստորագրել է նոր օրենք, որը վերաբերում է Ռուսաստանի շահերի դեմ կատարված գործողություններին։ Օրենքը նախատեսում է առգրավել այն քաղաքացիների ունեցվածքը, որոնք արտերկրում կատարել են նման իրավախախտումներ։ Փաստաթղթում ներառված են պետական մարմիններին վիրավորելու եւ զինված ուժերը վարկաբեկելու դրույթները։ Նույնը վերաբերում է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառման հրապարակային կոչերին։ Օրենքը թույլ է տալիս միջոցներ կիրառել անկախ անձի գտնվելու վայրից։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայել Բաղային մեղադրել է ԱՄՆ-ին Հորմոզգան նահանգի ջրային ենթակառուցվածքները ոչնչացնելու մեջ։ Նրա խոսքով, ամերիկյան ուժերը դիտավորյալ հարվածել են Սիրիկի կարևորագույն ջրային օբյեկտներին։ Հարձակման հետևանքով ոչնչացվել են երկու ջրամբարներ ընդհանուր 2500 խորանարդ մետր տարողությամբ։ Բաղային հայտարարել է, սա կողմնակի վնաս չէ, այլ հաշվարկված պատերազմական հանցագործություն։ Նա պահանջել է ԱՄՆ-ի պատասխանատվությունը միջազգային իրավունքի շրջանակում։ Ճապոնիայում Իրանի դեսպան Փեյման Սեադաթը հայտարարել է՝ ԱՄՆ-ն եւ Իսրայելը փաստացի պատանդ են վերցրել համաշխարհային տնտեսությունը։ Նրա խոսքով, Իրանի դեմ պատերազմը պարտադրված է եղել Թեհրանին։ Դեսպանը նշել է, Հորմուզի նեղուցը նախկինում բաց էր միջազգային նավարկության համար։ Նա պնդել է, հենց ԱՄՆ-ի եւ Իսրայելի գործողություններն են փոխել իրավիճակը։ Նրա խոսքով, նեղուցը վերածվել է ռազմադաշտի։ Իրանը հայտարարել է, իր գործողությունները կրում են բացառապես ինքնապաշտպանական բնույթ։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը արձագանքել է Դոնալդ Թրամփի վերջին հայտարարություններին։ Նա նշել է, կենսական ենթակառուցվածքների դեմ սպառնալիքները ուժի դրսևորում չեն։ Փեզեշքյանի խոսքով, նման հայտարարությունները վկայում են հուսահատության մասին։ Իրանի նախագահը ընդգծել է, երկիրը հենվում է իր մասնագետների գիտելիքների եւ կարողությունների վրա։ Նա կարեւորել է ազգային միասնությունն ու համերաշխությունը։ Փեզեշքյանը հայտարարել է, Իրանը վճռականորեն կդիմադրի ցանկացած ճնշման կամ սպառնալիքի։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը հայտարարել է, Իրանի դեմ գործողությունները շարունակվում են։ Նրա խոսքով, եթե Իրանը կրկին հարձակվի Իսրայելի վրա, կստանա ծանր պատասխան։ Կացը հիշեցրել է այն հարվածների մասին, որոնք ըստ Իսրայելի արդեն հասցվել են Իրանին։ Նա ընդգծել է, Իսրայելի բանակը պատրաստ է նոր գործողությունների։ Նախարարի խոսքով, բանակը կարող է կիրառել հսկայական ուժ։ Եղանակը առաջիկա օրերին՝ հունիսի 12-ից 15-ի գիշերը եւ կեսօրից հետո 16-ի ցերեկն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղտեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Հունիսի 12-ի երեկոյան 14-ին առանձին հատվածներում անձրևները կլինեն հորդառատ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Երևանում հունիսի 16-ի կեսօրից հետո 12-ին եւ 14-ից 15-ի գիշերը եւ կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է նաեւ կարկուտ։ Հունիսի 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։